Ինչու ենք ձուն ներկում Սուրբ Հարության տոնին։ Տեսեք, այստեղ կա լուրջ խնդիր։ Երբ երեխաներն են խաղալիքներով խաղում, մեզ համար ամեն ինչ լավ է ու նորմալ է, որ երեխաները պետք է հետաքրքրվեն խաղերով ու խաղալիքներով։ Սակայն երբ տան մեծահասակն է հանկարծ սկսում խաղալիքներով խաղալ, մենք ահազանգում ենք, դիմում հոգեբուժի եւ հասկանում, որ գործ ունենք լուրջ հիվանդության հետ։ Հիմա Սուրբ Հարության ահռելի խորհուրդը երեխաներին ներկայացնելու համար կա խաղ։ Հավկիթն իբրև Տիրոջ գերեզման ներկվում է կարմիր, Քրիստոսի արյան գույնով, ու հետո հանկարծ կոտրվում, փշրվում է խորհրդանշելով այն քարայրը, քարանձավը, գերեզմանը, որը ջարդ ու փշուր է լինում, ճեղքվում է, ջարդվում է Տիրոջ հարության լույսից։ Եվ իդեպ հաղթում է նա, ում հավկիթը կոտրվում է, որովհետև հենց այդ հարության խորհուրդը այդտեղ է, որ պիտի երևա։ Սա էլ խաղի կանոններից, թեև այս կանոնները բնավ կարևոր չեն, ով, երբ, ինչպես ներկի այս հավկիթները, ներկել թե չներկել, օրինակ, եթե այդ տարի հանգուցյալ եք ունեցել, պետք է ներկեք թե ոչ, սա դուք եք որոշում, ոչ կանոն կա, ոչ պատվիրան, ոչ որևէ պարտադրանք, պարզապես խաղ է, եկեք խաղերը թողնենք երեխաներին, իսկ մենք հետաքրքրվենք տոնի խորքային բովանդակությամբ։